Փետրվարի 27-ին Սայաթ Նովակյուղի մի բնակչից ահազանգ ստացվեց ոստիկանության Մասիսի բաժին։ Խարդախությամբ հափշտակել էին նրա 3 գլուխ խոզը, պատճառելով 850 000 դրամի վնաս։ Տուժողն անմիջապես հրավիրվեց ոստիկանություն։ Նրա պատմելով որոշել էր վաճառել անասունները համացանցի միջոցով։ Կայքերից մեկում հայտարարություն էր դրել ու սպասել զանգի։ Շուտով զանգել էր Ոմն Արայիկ, խոսել էին պայմանավորվել, որ գնորդները պետք է գան տեսնեն ապրանքը, հետո միայն գին պայմանավորվեն։ Հեռախոսային խոսակցությունից առաջ գործի էին անցել։ Եկել են, հետո զանգել են, երազ պայմանավորվել են, խոզերը տեսել են, ասին տանենք փողոտանք։ Հետո իրենք զանգին, երազը եկավ, բարձին տարան, ճամբի կեսին արդեն երազը կորցրինք, երազը ուրիշ տեղ գնաց, չիմացանք, իրանք է գնացին, բա քաղաքումնա, փողի կեսը վերցնենք տան, գնացինք 17 թաղամաս, դե սպասեցինք մի 20-30 րոպե, դուրս եկատերնամ արդեն պադեզդո փախըլը։ Գյուղացին հասկանալով, որ խարդախության զոհ է դարձել, առանց հապաղելու դիմել էր ոստիկանության Մասիսի բաժին։ Խարդախություն կատարելու փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ 178-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով։ Մեր կողմից ձեռնարկվել են մի շարք օպերատիվ հետախուզական միջոցառումներ կատարված հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ։ Սակայն իրականացված միջոցառումները դրական արդյունք չեն տվել, որից հետո բավարար ապացույցների բացակայության պատճառով վարույթը կասեցվել է։ Թեև ձեռնարկված միջոցառումները արդյունք չէին տվել, քրեական գործն էլ կասեցվել էր, կատարվածը բացահայտելուն ուղված գործողությունները սակայն չէին դադարել և ի վերջո ցանկալի արդյունք տվեցին։ Օրերս Մասիսի քրեական հետախույզները կատարվածի մասին կարևոր տեղեկություններ ստացան, որոնց իրացումը հնարավորություն տվեց գտնել կասկածյալների հետքը։ Ուղիսի 24-ին դեպքը բացահայտվեց։ Հավաստի տեղեկություններ ստացվեցին, որ նշված հանցագործությունը հնարավոր է կատարած լինի Արատի մարզի Արտաշատ քաղաքի բնակիչ Ոմն Սամվելը։ Ձեռնարկվեցին միջոցառումներ Սամվելի գտնվելու վայր և ինքնությունը պարզելու ուղղությամբ։ Շուտով պարզեցին, որ Ոմն Սամվելը հանդիսանում է Արարատի մարզի Արտաշատ քաղաքի Օրբելու փողոցի 94 տան բնակիչ Սամվել Պետրոսյանը, որն էլ որոշ ժամանակ անց մեր կողմից բերման ենթարկվեց վերոնշյալ հասցեից ոստիկանության Մասիսի բաժին։ Բերման ենթարկված 1966 թվականին ծնված Սամվել Պետրոսյանը նախկինում 7 անգամ դատապարտվել էր, կալանավայրից դուրս էր եկել մոտ 10 օր առաջ և կրկին հայտնվեց ոստիկանությունում։ Քրեական գործի շրջանակներում ձեռնարկված միջոցառումներով հիմնավորվեց, որ հիշյալ խարդախությունը կատարել է Սամվել Պետրոսյանը, իսկ գործողությունները ծրագրել, կազմակերպել և իրականացրել էր այլ անձանց միջոցով, քրեակատարողական հիմնարկից։ Շարունակվում են միջոցառումները հափշտակվածը, ինչպես և Պետրոսյանի հանցակիցներին հայտնաբերել և քննությանը ներկայացնելու ուղղությամբ։ Սամվել Պետրոսյանը կալանավորված է, ոստիկանները կասկածներ ունեն, որ նման եղանակով Պետրոսյանի գործողություններից տուժել են այլ անձինք ևս, ովքեր կարող են դիմել ոստիկանության մոտակա կամ Մասիսի բաժին։ Միջոցառումները շարունակվում են։